Բանակային շաբաթն ամփոփելու ժամանակն է բար երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած գլխավոր թեմաների մասին նախ համառոտ։ Հանդիպում Պաշտպանության բանակի դիրքապահների հետ եւ անվտանգային հարցերի քննարկում Պաշտպանության նախարարն այցելել է Արցախ եւ Սյունիքի մարզ։ Անխախտ եղբայրություն 2021 Կազանում կայացել են ՀԱՊԿ հավաքական խաղաղապահ ուժերի համատեղ վարժանքները, որոնց մասնակցում էին նաև Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները։ Շուրջօրյա զգոն ծառայություն և հենակետերի ամրացում դիրքապահներն ու շիուշով հետևում են հակառակորդի շարժին, միաժամանակ առավել անվտանգ և ապահով դարձնելով հրամատային ենթակառուցվածքները։ Եվ Զինուժի օբյեկտիվում կրկին մերօրյա հերոսներն են և նրանց գործած սխրանքները։ Եվ այսպես Արցախի պաշտպանության նախարար Կամո Վարդանյանի հրավերով նոյեմբերի 6-ին Հայաստանի պաշտպանության նախարարը երկօրյա աշխատանքային այցով Արցախում էր։ Նոյեմբերի 7-ին նախարար Արշակ Կարապետյան այցելել է նաև Սյունիքի մարզ, մասնավորապես Սև լճի տարածք։ Արցախ եւ Սյունիք կատարած այցերի եւ այդ շրջանակում զինծառայողների հետ կայացած հանդիպումների առանցքում իհարկե առաջին հերթին մարտական հերթապահության կրման պայմաններն էին եւ անվտանգային հարցերի քննարկումը։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Կամո Վարդանյանի հրավերով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը նոյեմբերի 6-ին երկօրյա աշխատանքային այցով մեկնել էր Արցախի Հանրապետություն։ Պաշտպանության բանակի հրամանատարի ուղեկցությամբ Արշակ Կարապետյանը այցելել է մարտական հենակետեր, հանդիպել մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողներին, ծանոթացել դիրքերի ամրաշինական, ինչպես նաև հերթապահության կրման սոցիալ-կենսագային պայմաններին։ Պաշտպանության բանակի զորամասերից մեկում դիմելով Արցախի սահմանների պաշտպանությունն իրականացնող զինծառայողներին Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը ընդգծել է, որ խաղաղության ամենակարևոր գրավականը ամուր եւ առաջադրված մարտական խնդիրները կատարելու ունակ բանակն է։ Մենք պետք է պահենք մեր դիրքերը։ Մենք ուրիշից ոչ մի բան չենք ուզում։ Մենք խաղաղություն ենք ուզում։ Բայց մեզ թող չկպնեն։ Բարձր գնահատելով 44-օրյա պատերազմի եւ դրան հաջորդած ժամանակատվածում Արցախի սահմանների պաշտպանությունն իրականացնելու գործում ներդրած ջանքերը, Արշակ Կարապետյանը պաշտպանության բանակի մի շարք զինծառայողների պարգևատրել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության պատվոգրերով եւ գերատեսչական մեդալներով։ Նույն օրը Ստեփանակերտում Արշակ Կարապետյանը Հայաստանի եւ Արցախի պաշտպանական գերատեսչությունների համագործակցության շրջանակում մասնակցել է պաշտպանության բանակի ղեկավար կազմի աշխատանքային խորհրդակցությանը, որի ընթացքում քննարկվել են անվտանգային խնդիրների հետ կապված մի շարք հարցեր։ Ուշադրություն։ Նոյեմբերի 7-ին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը այցելել է նաև Սյունիքի մարզ, մասնավորապես Սև լճի տարածք։ Նախարարը շրջել է լճի ապամերձ հատվածով, հանդիպել դիրքապահ զինծառայողներին, շնորհակալություն հայտնել իրականացվող շուրջօրյա մարտական հերթապահության համար։ Խոսելով լճի տարածք ադրբեջանական ստորաբաժանումների ներթափանցման հետ կապված խնդրի հնարավոր լուծումների մասին, նախարարը եւս մեկ անգամ հավաստել է, որ պետական սահմանի վերականգնումը այլընտրանք չունի եւ ադրբեջանական զինվորականները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Այսի ընթացքում Արշակ Կարապետյանը առանձնատուկ ուշադրություն է դարձել Բարսելոնայի ներգոտում կառուցվող մարտական հենակետերի շինարարության ընթացքին, զինծառայողների կացարանային պայմաններին եւ զորամիավորման ղեկավար կազմին հանձնարարականները տվել կարճ ժամկետներում շտկել արձանագրված խնդիրները։ Այժմ տեղափոխվենք Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտի, այստեղ, ինչպես առաջնագծի ամբողջ երկայնքով, ուժեղացված զգոն ծառայությանը զուգահեռ ընթանում են հրամատների ամրացման եւ լրակահավորման լայնածավալ աշխատանքներ։ Տարվա այս ժամանակահատվածում, երբ բարձրադիր գոտիներում հատկապես աստիճանաբար նկատելի է ձմռան շունչը, մարտական հերթապահության կազմակերպումը պահանջում է լրացուցիչ ջանքեր։ Նպատակը մեկն է եւ ամփոփող՝ դիրքային ծառայությունը պետք է ընթանա անխոչնդոտ եւ հակառակորդի շարժը մշտադիտարկելով։ Դիրք հակառակորդի կողմից բաց այդ հարցակու մասնել պաշտպանության մարտի Տագնապ ազդանշանն ուսումնական է, գիշեր թե ցերեկ, անկախ եղանակային պայմաններից այսպիսի մարզումներ դիրքերում հաճախ են անցկացվում, հենակետի անձնակազմի պատրաստությունն ու մարտունակությունը ստուգելու համար։ Պարոն կապիտան, ավագ սերժանտ Պանուկյան, ջոկը անցել է պաշտպանության, ընդունեցի։ Թե մարտական գործողությունների մասնակցելուց հետո, թե այդ ամեն ինչը տեսնելուց հետո, ավելի ոնց որ ասած, թե ես թե բոլոր դիրքի անձնակազմը ավելի զգոն եմ դարձել, ավելի շատ ծառայությունը ոնց որ ասած ուժեղացել է։
Ռոբերտն ու մյուս դիրքապահները Արցախյան վերջին պատերազմի մասնակիցներից են։ Հետ պատերազմյան հետևություններով հանդերձ այժմ առավել քան երբևէ։ Յուրաքանչյուրն այստեղ լավ գիտի իր տեղն ու դերը, ակնթարթորեն պատրաստվելու, զինվելու, պաշտպանության ու այնուհետև հակահարցակման անցնելու մեթոդները։ Շարքային Ղազարյանը պատրաստ է մարտի։ Չկա տարբերություն թե խաղաղ ժամանակ, թե պատերազմական իրավիճակներում, որովհետև մենք այս գործի մեջ ենք, ամենվարկյան իրոք պատրաստ ենք նվիրվել հայրենիքին ու պահել մեր սահմանները։ Կլինի ձմեռ, ամառ, թե աշուն, անկախ եղանակից մենք մեր գործը նույն տրամադրությամբ, նույն հոգով կատարում ենք։ Աչիս մեկական լիցքավորություն։ Այս գաղափարն է առաջնագծում համախմբել բոլորին, ընդ որում բոլորն էլ պայմանագրային զինծառայողներ են, որոնց կենսակերպի կարևոր ու անբաժան մասն է դարձել հայրենիքի պաշտպանի դժվարին, բայց պատվաբեր առաքելությունը։ Հերթափով, աջ, դարձ։ Սա մեր տունն է։ Մենք այդ հասկացողությունով ենք ստեղ եկել ու ընտանեկան մթնոլորտի պես մենք ստեղ ապրում ենք նախ եւ առաջ։ Պահում ենք մեր սահմանները, պատվաբեր առաքելությունը։ Շատ հպարտ եմ, որ սահման եմ պահում, կատարում եմ այս խիզախ գործը։ Հայրենիքը պաշտպանելու դիրքապահների պատրաստակամությունն էլ ուղեկցվում է դիրքերում ուժեղացված զգոն ծառայությամբ։ Տղաները ուշադիր են օրը 24 ժամ, նկատում են սահմանի հակառակ կողմում տեղի ունեցող ցանկացած շարժ ու գործողություն։ Բերնամ Կիրակոսյան։ Ես էս եմ։ Փոխանալ դիտողը։ Լսում եմ։ Միշտ զգոն ենք ու միշտ մարտական։ Ու ամեն վարկյան, ամեն օպե նրանք մեր աչքի առաջ են։ Ունենք տեսադիտարկման սարք, ջերմատեսիլ սարքեր, հեռադիտակներ, բոլորը կան։ Ինչ որ պետքա լինի դիրքում, այս պայդրությամբ ունենք ըստ պահանջի։ Անընդհատ հետևում ենք հակառակորդին, թե շարժը, թե իրանց դիրքերի ուղղությամբ ինչ որ արտարոս դեպք պատահար։ Ընդհանուր առմամբ դիրքերում հակառակորդը հանգիստ է իրան պահում։ Դիտակետից յուրաքանչյուրն իր խնդիրն է կատարում ամեն օր և օրը մի քանի անգամ ստուգում կապը, հրամանատարներին ներկայացնում օպերատիվ իրավիճակը և շատ հաճախ հենց առաջնագծում հրամանատարների հետ քննարկում ու վերհիշում դիրքային ծառայությունն անսխալ ու անվտանգ կազմակերպելու գլխավոր խնդիրները։ Հրամանատները քողարկված տեղերով պետք է անցնեն, զբաղեցնեն իրենց քրական դիրքերը, որպեսզի հակառակորդը չնկատի։ Մարտական զգոն ծառայությանը զուգահեռ դիրքերում ոչ մի ռոպե չեն դադարում նաև ինժեներական ու ամրաշինական աշխատանքները։ Արջևում ձմեռը և բարձրադիր գոտիներում հատկապես պետք է ինչպես հարկն է պատրաստվել եղանակային անբարենպաստ պայմաններին։ Հիմա պատրաստում ենք ձմռանը քողարկման միջոցներով, խրամաբջիջների, խրամուղիների քողարկումով, ծածկաճեղքերի ամբողջ ինժեներական աշխատանքները այս պայդրությամբ կատարվում են ձմռան համար։ Խրամատային ենթակառուցվածքներն ամրացնելով դիրքապահները շարունակում են մարտական հերթապահությունը, վստահեցնելով, արդեն նկատելի ձմռան շունչը չի կարող խոչընդոտել իրենց ամենօրյա խնդիրների կատարմանը։ Վերազինված են ու պատրաստ բոլոր դժվարությունների հաղթահարմանը։ Հովհանես Պարաշյան, Հարութ Սաֆարյան, Զինուժ։Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համարոտ և մեկ տեսաշարով։ Նոյեմբերի 12-ին Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ընդունել է Հայաստանում Հնդկաստանի արտակարգ և լիազոր դեսպան պարոն Կիշան Դանդևալին և նորանշանակ ռազմական կցորդ բրիգադի գեներալ Ռաջաշ Պուշկարին։ Նախարարը նշել է, որ Հնդկաստանի կցորդի հավատարմագրումը լուրջ քայլ է երկու երկրների միջև պաշտպանության բնագավառում համագործակցության զարգացման ուղղությամբ։ Կողմերը հավաստան են, որ առկային փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք ոլորտներ, որոնք պետք է ամրագրվեն գործակցության մասին համաձայնագրերով։ Նույն օրը դեսպան Կիշան Դանդևալին և բրիգադի գեներալ Ռաջաշ Պուշկարին ընդունել է նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը։ Գեներալ լեյտենանտը շնորհավորել է բրիգադի գեներալ Պուշկարին Հայաստանում հավատարմագրվելու կապակցությամբ և մաղթել հաջողություններ առաքելության ընթացքում։
Նույն օրը նախարար Արշակ Կարապետյանը ընդունել է Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակի ղեկավար Մարինա Շմիդտին։ Պաշտպանության նախարարը շնորհավորել է Մարինա Շմիդտին Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավարի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ և հաջողություններ մաղթել առաքելության ընթացքում։ Քննարկվել են Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի կողմից իրականացվող մարդու իրավունքներ և կանայք Հայաստանի զինված ուժերում ծրագրի երկրորդ փուլի անցկացման առնչվող հարցեր։ Ծրագիրը օժանդակում է զինծառայողների իրավունքների և հիմնարարազատությունների իրականացման, իրազեկվածության բարձրացման, կին զինծառայողների համար հավասար հնարավորությունների ապահովման ուղղությամբ զինված ուժերում իրականացվող աշխատանքներին։ Զրուցակիցները կարևորել են ծրագրի շարունակականության ապահովումը և համագործակցության և ուղղությունների զարգացումը։ Նոյեմբերի 7-ին Արցախի նախագահի հրամանագրով 44-օրյա պատերազմում զոհված Պաշտպանության բանակի փոխհրամանատար Հովհաննես Ավագյանին շնորհվեց Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Գնդապետ Ավագյանի զոհվելու տարելիցի առողջությանը ներկային նրա ընտանիքի անդամներն ու հարազատները, Արցախի Պաշտպանության բանակի հրամանատար Կամո Վարդանյանը։ Գնդապետը մասնակցել է Մատաղեսի, Մարտակերտի, Ջաբրայելի, Հադրութի, Մարտունու մարտերին, զոհվել է Շուշիում հրադադարի ստորագրումից 2 օր առաջ։ Նոյեմբերի 7-ին տեղի ունեցել Շուշիի պաշտպանական մարտերի ընթացքում զոհված զինծառայող Հովհաննես Մարուկյանի շտակը վերջացնող խաչքարի ոցման արարողությունը։ Միջոցառման ընթացքում արժևորվել է Արցախի պաշտպանության համար Հովհաննեսի մղած պայքարը, ներկայացվել են դրվագներ նրա մարտական ուղուց։ Ի հիշատակ 44-օրյա մարտերում հերոսաբար զոհված զինծառայող Վազգենի Սոյանի և մյուս խիզախայորդիների Երևանյան բակերից մեկում հուշապուրակ է բացվել։ Հուշաքարը օծել է զինված ուժերի հոգևոր առաջնորդը։ Միջոցառման ընթացքում անդրադարձ է կատարվել մերօրյա հերոսների սխրանքներին հանձինս Վազգենի Սոյանի, որը 44 օր շարունակ մարտանջել է թշնամու դեմ, կռվել նույնիսկ վիրավոր վիճակում, կրակի տակ մարտադաշտից դուրս է բերել զոհված և վիրավոր զինեկիցներին։ Նոյեմբերի 9-ին Երևանի Շենգավիթ վարչական շրջանում տեղի ունեցել 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող լեյտենանտ Արտուր Գրիգորյանի ուշաքարի բացման արարողությունը։ Միջոցառման ընթացքում ոգեկոչվել է մերօրյա հերոսի հիշատակը, ծաղիկներ են խոնարհվել նրա հուշաքարին։ Նոյեմբերի 7-ին Տավուշի մարզի Աճարկութ համայնքում տեղի ունեցել 44-օրյա պատերազմում զոհված ժամկետային զինծառայող Դավիթ Շահնազարյանի կիսանդրու բացման արարողությունը։ Միջոցառմանը ներկային եղել զինծառայողի հարազատներն ու ընկերները, զինվորականներ։ Դավիթը պատերազմի ընթացքում եղել է բոլոր թեժկետերում, անձնունաց մարտնջել է թշնամու դեմ, մասնակցել Քայենտակի պաշտպանության համար մղված մարտերին և հերոսաբար զոհվել հրադադարից 2 օր առաջ Շուշիի մատույցներում։ Եվս մեկ հուշակոթող և հուշապուրակ, նվիրված 44-օրյա պատերազմում հերոսաբար զոհված զինծառայողների հիշատակին։ Սիլիկյան թաղամասից Արցախյան ռազմաճակատ մեկնած և հանուն հայրենիքի կյանքը չխնայած 27 քաջարի մարտիկների անուններն ու լուսանկարները այսուհետև կավերժացնի այս հուշապատը։ Նոյեմբերի 12-ին Պաշտպանության նախարարությունում տեղի ունեցել Ռուսաստանի Սևծովյան նավատորմի և Հայաստանի զինված ուժերի երկի ու պարի համույթների համատեղ համերգը։ Միջոցառումը միտված էր ամրապնդելու եղբայրական ժողովուրդների մշակութային կապերն ու ռազմական համագործակցությունը։ Եվ վերջում պատրաստության պլանի համաձայն է շփատ Բաղրամյան զորավարժանում մարտական հրաձգությամբ անցկացված զորավարության մասին։ Հակարձակողական թեմայով գումարտակային վարժանքի նպատակն էր կատալոգորցել հրանտարական կազմի հակարձակողական մարտի կազմակերպման և վարման ունակությունները։ Ի դեպ, հակառակորդի նշանակետերի խոցումը իրականացվել է նախապես հաշվարկված նշանակետերի տեղակայումների կոորդինատներով ներբեռնված էլեկտրոնային պլանշետների կիրառմամբ։ Պլանշետներում ներբեռնված հայանական բջջային հավելվածի միջոցով են ուղղորդվել նաև ականանետների կրակն ու տրվել հիմնական ուղղությունը։ Մարտական ներդաշնակումը, նրանց միջև փոխգործակցության կազմակերպումը, այդ թվում նաև հրամանատարների ունակությունները գործնականում ենթակա զորքերի կիրառման հարցում կարևոր նշանակություն և տեղ ունեն մեր ամենօրյա պատրաստության մեջ։ Ընդհանուր առմամբ զորավարության նպատակներին հասել ենք, ստորաբաժանումները մարտունակ են և պատրաստ են կատարելու իրենց առջև դրված մարտական խնդիրները։ ՀԱՊԿ անդամ երկրների զինված ուժերի և իրավապահ մարմինների ավելի քան 1700 ներկայացուցիչներ, շուրջ 300 միավոր սպառազինություն և ռազմական տեխնիկա։ Սա այս շաբաթ Կազանում կայացած Անխախտ եղբայրություն 2021 զորավարժության քանակական պատկերն է, որն արդեն հուշում է վարժանքների մեծ մասշտաբների և կարևորության մասին։
ՀԱՊԿ հավաքական խաղաղապահ ուժերի ներգրավմամբ անցկացված վարժանքների նպատակներ ամրապնդել փոխգործակցությունն ու համատեղ գործողությունների արդյունավետությունը խաղաղապահ առաքելություններ իրականացնելիս։ Ի թիվս այլ երկրների ներկայացուցիչների զորավարժության ընթացքում առաջադրված խնդիրները պատվով կատարել են նաև հայկական զինված ուժերի ստորաբաժանումները։ Հայկական պատվիրակության դիմավորման արարողակարգն է օդանավակայանում աղոհացով ջերմ ընդունելությամբ։ Հայ զինվորականները Կազան են եկել կազմ ու պատրաստ փորձով կիսվելու և նոր փորձ ձեռք բերելու համար։ Հերթական միջազգային զորավարժությունը պետք է ներկայանալ պատվով ու բարձր մակարդակով։ Հայաստան, Ռուսաստան, Տաջիկստան, Ղազախստան, Բելարուս և Ղրղստան շարքով անցնում են զորախաղի մասնակից 6 երկրների զինվորական ստորաբաժանումները։ Կազանի բարձրագույն տանկային հրամանատարական ուսումնարանի հրաձգարանում հանդիսավորությամբ ազդարարվում է ՀԱՊԿ հավաքական խաղաղապահ ուժերի անխախտ եղբայրություն 2021 զորավարժության մեկնարկը։ Желаю участникам совместного учения. Բոլոր մասնակիցներին մաղթում եմ հաջողություն, անխախտ եղբայրություն։ Վստահ եմ, որ ցուցադրելու եք լավագույն որակ, համատեղ գործողությունների ներդաշնակման բարձր պրոֆեսիոնալիզմ, փոխգործակցության և փոխօգնության հարցերում։ Համատեղ վարժանքի խնդիրներն ու նպատակներն ամփոփող են, ինչպես և նախորդ տարիներին։ Ամրապնդել փոխգործակցությունն ու փորձի փոխանակումը ՀԱՊԿ ուժերի միջև հակամարտության խաղաղապահ գործողությունների անցկացման գոտիներում առաքելություն իրականացնելիս։ Մեզանից պահանջվում է լիարժեք պատրաստություն մեր երկրներում և հակամարտության գոտիներում անվտանգություն և խաղաղություն ապահովելու համար։ Այս համատեղ վարժանքները ոչ միայն կամրապնդեն ՀԱՊԿ ուժերի ներդաշնակման և պատրաստության մակարդակը, այլ նաև ևս մեկ անգամ կընդգծեն մարտահրավերների դեմ պայքարում ՀԱՊԿ երկրների որդեգրած միասնական մտություններ և դիրքորոշումները։ Տարիների փորձը ցույց է տալիս, որ այս վարժանքների շնորհիվ մենք սովորում ենք ավելի ներդաշնակ աշխատել միմյանց հետ, յուրաքանչյուր անգամ արձանագրելով նոր հաջողություններ և ամրապնդելով մարտական եղբայրությունը։ Մասնակից ստորաբաժանումների համար նախապես պարզաբանվել են խաղաղապահ գործողությունների անցկացման հարցերը, ներկայացվել ներգրաված սպառազինության և ռազմական տեխնիկայի բնութագրերը, դաշտային հոսպիտալի բացազատման տեղանքում ուսումնական խնդիրներ կատարելու առանձնահատկությունները։ Եվ այսպես հավաքական ուժերը պետք է մշակեն խաղաղապահ գործողության ծրագրման և անցկացման, փախստականների ճամբարի համատեղ կազմակերպման և դրա պաշտպանության մարդասիրական բեռով շարասյունների ուղեկցման աշխատանքները։ Զորավարժության ընդհանուր բովանդակությունն է այսպիսին։ Վրանային ավաններում ազգային ստորաբաժանումների հրամանատարները գործում են ըստ առաջադրված խնդիրների և զարգացումների, խաղարկվում են զորավարժության սցենարով նախատեսված մի շարք ակտիվ գործողություններ։ Վարժանքները ընթանում են երկու փուլով՝ եզրափակվում, բնակավայրի արգելափակման և ոչնչացման մարտավարական դրվագով, որն ըստ սցենարի զավթել են ապօրինի զինված խմբավորումները։ Որպես արագ արձագանքման խումբ պետք է շատ արագ արձագանքենք և գտնվենք տվյալ դեպքի վայրում, որտեղ և կատարենք մեր առջև դրած խնդիրը, ոչնչացնենք հակառակորդին, որը և կատարվեց գերազանց մեր զորախմբի կողմից։ Զորավարժությունը եզրագիծը հատեց նոյեմբերի 12-ին փակման հանդիսավոր արարողությամբ։ Բանախոսները ևս մեկ անգամ կարևորեցին նմանաբնույթ վարժանքների անցկացումը և բարձր գնահատեցին ինչպես առանձին ստորաբաժանումների մարտունակությունը, այնպես էլ մասնակից երկրների ներկայացուցիչների համատեղ գործողությունները։ Փոխգործակցությունը այլ ազգերի բանակների հետ շատ բարձր մակարդակի վրա էր։ Զորավարժության ընթացքում ձեռք բերեցինք բազմաթիվ ընկերներ ՀԱՊԿ-ի այլ երկրներից և նմանատիպ գործողությունները շատ դրական եմ գնահատում։ Ընդհանուր առմամբ զորավարժությանը մասնակցում էին ՀԱՊԿ անդամ երկրների զինված ուժերի և իրավապահ մարմինների ավելի քան 1700 ներկայացուցիչներ, 300 միավոր սպառազինություն և ռազմական տեխնիկա, այդ թվում Ռուսաստանի Դաշնության կենտրոնական ռազմական շրջանի մի 8 և մի 24 ուղղաթիռները։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Thank you.
պատրաստ։ Մարտնչող զորքերի հետ ռազմաճակատի մի թեշկետից մյուսը տեղափոխվելով մինչև պատերազմի նախավերջին օրը 43 օր նա առաջնագծում կապը բոլորի համար հասանելի դարձրեց, նույնիսկ երբ հոսպիտալացման կարիք ուներ։ Մեր հաջորդ տեսանյութը կապիտան Ալբերտ Արշակյանի մասին է, մասնակցությամբ կապավոր, որն իր քաջության համար զինվորական արտահերթ կոչում ստացավ 44-օրյա պատերազմի օրերին։ Այս պատերազմում Ալբերտը եղել է ամենաթեշկետերում, ամենուրեք փայլուն կատարելով առաջադրված մարտական խնդիրները։ Պատերազմից 1 տարի անց նա շարունակում է բուժումը, զինվորական ծառայությունը եւ պատրաստվում կյանքի ամենակարևոր ու սպասված իրադարձությանը։ Մի քանի օրից մեր օրյա հերոսն ու իր սիրելին օրինական ամուսիններ կդառնան։ 1 տարի առաջ Լուսինեին միայնակ քայլելիս հաճախ կարելի էր տեսնել։ Շարունակում էր քայլել, մինչդեռ կյանքը կանգ էր առել։ Առաջինիսկ հաղորդագրությունից գրեց պատերազմ է լուս։ Ու դրանից հետո քարացել մնացել էի, չէի հասկանում ինչ է կատարվում իրականում։ Զանգերը հազվադեպ էին, նամակագրությունն ընդհատվող կարճատև զրույցներում միակ հույսը սիրելի հուսադրող բարևն էր ու լավատեսությունը։ Սպայի հետագայում կին լինելու ողջ պատասխանատվությունը հենց այդ պահին եմ զգացել։ Պատերազմի նախորեին Արցախի հարավում կասկածելի լեռություն էր, տեսադիտարկման սարքերն էին ահազանգում, հակառակորդն ակտիվանում է։ Տեսում ենք, որ շարժ կար եւ այդ ամբողջը զեկուցվում էր ըստ վերադասության։ Շարժը վերածվեց գրոհի վաղ առավոտյան, անօթաչուների մեծականակ պտույտներ ամբողջ բնագծով, հրթիռահարետանային հարվածներ, տանկային հարձակում, հայկական դիրքերի ուղղությամբ։ Առաջի հարվածը եղավ հրամանատարական կետում, այդ ժամանակ արդեն հասկացա, որ արսենֆիսով պատերազմ են։ Արցախի 9-րդ պաշտպանականի կապավորն այդ պահին ներսում էր, Վաշտի հրամանատար Արշակյանն իր զինվորներով կապի ապահովման պատասխանատուներից էր։ Իմ զինվորներս Մարկոսները վերալիսկավորում էին, ես փոխանցում էի, արդեն տանում էի տվյալ գումարտակի հրահանգարին տվյալ հատվածում, որտեղ որ անհրաժեշտ էր, կամ կապի միջոց կամ հետագումարտները։ Ճանապարհներին ընկնող արկերն ու ուղազին հետևող աթսները խոչընդոտ չէին կարող դառնալ, անհրաժեշտ էր կապի միջոց զենք զինամթերք հասցնել։ Առաջադրանքն այդքանն էր, բայց դրանով երբեք չսահմանափակվեց, հետ էին դառնում վիրավորներով նրանց փրկելու, զոհված ընկերներին թիկունք հասցնելու։ Միաժամանակ վիրավորներին եւ զոհերին դուս ենք վերում էլ։ Անելիքը միայն հիմնական մասնագիտությամբ չէր սկսվում ու չէր ավարտվում, Ալբերտը պատրաստ էր անել ամեն ինչ, կապից մինչև մոբի տղաների ընդունում տեղավորում։ Արդեն մոբերը գալիս էին, մենք ենք էլի հրամանատարի հետ ճշտում ենք, թե որտեղ ենք ուղեկցելու, օրինակ որ գումարտակի հրամանատարի մոտ ենք տանելու ներգրավեցնենք։ Պաշտպանական շրջանի կապավորն ուղղությամբ բոլոր ճանապարհներն անգիր գիտեր, իր ձեռքով էր լարային կապը դիրքեր հասցրել եւ այդքան ծանոթ ուղիներն անցնելիս չեն էլ հասցրել մտածել ողջ մնալու, փրկվելու մասին, կգնան որքան մեքենան կտանի։ Մեր ավտոմեքենան դարել էր արդեն բոլոր տեղերի փամփուշների տեղեր էր, էլի ցանցեր դարել էլի։ Վտանգն ամենուր էր, ճանապարհներին, դիրքերում, թիկունքում ու նույնիսկ հրամանատարական կետի ներսում։ Շենքն ամուր էր, պարզապես թափվող հրթիռներն էին անհաշվելի։ Հրամանատարական կետը արդեն հասկանում ենք, որ փլվում է, բայց էլի նոր դուրս չենք եկել։ Այս հայտնի կադրերում նաև Ալբերտն է, փոխգնդապետ Հակոբյանի, զինակիցներ Հակոբի Նազարեթի կողքին։ Միասին էին անցնում դժոխքի միջով, ու օր առաջ սկսված պատերազմի ընկալումը փոխվեց, երբ մանկության ու մարտական ընկերը Պարտկեզը զոհվեց։ Իմ համար կռիվը փոխվեց այն ժամանակ, երբ որ իմ ամենամոտ ընկերը զոհվեց ու արդեն
իմ պատկերացումս ամբողջովին փոխվեց էլի դրամատրվածությունս կրվի նկատմամբ, թե այն ժամանակ մտածում ենք, որ հեսա վերջանալու է, արդեն մենք չենք ուզում, որ վերջանա էլի, որովհետև մենք ունենք լիքը ընկերներ կորցրած ու պետք է հասենք այն ամեն ինչին, որ իրանց առունը դենց չմնարեն։ Մնալն այլ ընտրանք չուներ, սակայն արդեն հայտնի նարինջ մեկ հրամանատարական կետում անհնար էր շարունակել, շենքը գրեթե կիսվել էր, գրոհային տանկերն էլ մի քանի 100 մետր հեռավորությամբ էին։ Մեր հրամանատարական կետում ամենավերջում եմ դուս եկել, ու ընդհանրապես ցանկությունը չի եղել դուս գալու, որովհետև այդ հրամանատարական կետում ես 4 տարի եմ ճավրայելում ծառայել, ու 4 տարիս այդ հրամանատարական կետում է անցել, ինձ համար մի հատ ահավոր ցավ էր, որ այդ հրամանատարական կետը այդքան սարքել ենք, այդքան մեր կապի միջոցները, մեր ծառայությունը այդտեղից ենք էլի կազմակերպում։ Երբևիցե մի հատ ժամանակ չի եղել, որ ասենք դուս կանք փրկվենք էլի։ Այս ամբողջ ընթացքում Լուսինեն լուրի սպասելով էր անցկացնում, օրն էլ զբոսանքն էլ։ Ալբերտին խնդրել էր գոնե մի քանի ժամով վերադառնալ, միակ դեպքն է, որ մերժվել էր։ Ասում էր, ես իմ տղերքին չեմ թողնի, ինչ ուզում ա լինի, եթե ես գամ, բայց այստեղով ա մնալու։ Եվ չթողեց, մնաց ու նոր առաջադրանք ստացավ, նոր հրամանատարական կետ հասնել, թե ինչպես հայտնի չէր, տեխնիկան հակառակորդի թիրախում էր։ Տեղափոխվելն էր հարց առաջանում, որովհետև մեքենայով չեն կարում տեղափոխվենք, արդեն խփում են շատ մոդիկ ենք, ու այդքան կապի միջոցները, մեր զենքերը, մեր միջոցները, այդ ամեն ինչը մեր հետ միասին ոտքով ակին ճանապարհ ենք կտրել, որ կարանանք հասնենք այդ դիտակետը, կարանանք բացազատենք էլ։ Մարտական գործողությունների ղեկավարումը շարունակեցին մեկ այլ վայրից։ Այդ ընթացքում Ալբերտն իր քաջության համար զինվորական արտահերտ կոչում ստացավ։ Արդեն կապիտան Արշակյանի հաջորդ առաջադրանքն այլ տեղանքում էր։ Իր զինվորների հետ տեղափոխվեցին Հադրուտ, քաղաքը պահողու մարտակներին կապով զինելու։ Ես իմ ստորաբաժանումս հետ տեղափոխվել եմ Հադրուտի զորամաս, ու արդեն որ մեր գումարտակները 4-րդ եւ առաջի գումարտակները մնացել էին առաջնագծում, ու երկու գումարտակը արդեն Հադրուտի շրջանում էին ապանություն քադարում, այդ ժամանակ արդեն ես իրանց այդ գումարտակներին եմ միացել ու հավաքվել ենք կաբը, էլի ռացիաները։ Ու այսպես մարտնչող զորքերի հետ մինչև պատերազմի նախավերջին գիշերը 43 օր Ալբերտը բոլորի համար կապը հասանելի դարձրեց, ընդ որում այն պարագայում, երբ առողջական լուրջ խնդիրներ ուներ, սակայն հրաժարվում էր հոսպիտալացվել։ Նախքան այդ առողջական խնդիրներ ունեի, բանը թոկաբորբեի ու տակությունս 39 աստիճանից չէր իջնում, ու այդ ժամանակ մեր արդեն նոր գնդի հրամանատարը ասում էր գնա հոսպիտալ, այդ իմ համար մի հատ մեծ ծանր բան էր, որ ես պիտի գնայի հոսպիտալ, ու այդպես չեմ գնացել հոսպիտալ, միշտ այդ իմ մեջս են խնդիրն եղել, որ ես չեմ կարի մազնակազմից թողնեմ, ես գնամ հոսպիտալ, որովհետև ինձ ծանր վիրավորում ունեցող իմ ընկերներս էլ չէին գնում, ու ես չէի կարայելի այդ ամեն ինչը տեսնելով, իմ այդ տակությունս հաշվի առնելով ու թողնեի գնայի հոսպիտալ։ Իսկ երբ որ արդեն հրադադարը տվին ու ինձ տեղափոխին արդեն Երևան Best Life հիվանդանոցում, բժշկական կենտրոնում, այդ ժամանակ արդեն հետազոտումից հետո նոր հասկացա, թե ինչ լուրջ հիվանդություն եմ էլի ես ձեռք բերել այդ պատերազմի ժամանակ, բերել կարծիք սրդի, մինչև հիմա բուժվում եմ։ Նույնիսկ նախավերջին գիշերն իր կամքին հակառակ է հիվանդանոցում հայտնվել։ Մարմինս ուռել էր, այդ բանը ուշաթափում եմ, ու աչքերս բացում եմ, արդեն հոսպիտալում եմ լինում, ու ես չեմ հասկանում էլի ինչ է կատարվում, ասում են տեղափոխվում ես Երևան, ասում եմ չեմ ուզում, չեմ ուզում, ու տեսնում եմ էլի արդեն սիստեմա է միացրած, ու միանգամից կորիով նստեցնում են ու տեղափոխում են, արդեն իմ կարծիքս չեն հաշվի առնում։ Ալբերտը ստորաբաժանման բացառիկ հրամանատար է, մարդկային որևէ կորուստ իր վաշտը չի կրել, իր շնորհիվ բոլորը փրկվել են։ Իմ ամբողջ իմ վաշտի ազնակազմը եղել են 17 զինծառայող և 2 սպա, իմ ոչ մի զինծառայողը ոչ վիրավորվել է, ոչ զոհվել են, մենք մեր սպաներով խնդիրը մեր մեջ դրել ենք, որ եթե մի հատ առաջադրանք պետք է կատարենք, ապա
Եթե մենք կարանք 3 հոգով կադարենք, նաև մեր զորամասի կապիպետ էլ մեր հետ միասին, եթե կարանք այդ խնդիրը կադարենք, ու ազնակազմին թողնում ենք հրահանգական կետում, որ այդ լիսկավորման ու ռացիաների ծրագրավորում հաջողություն տեղադրել այդ գործընթացին զբաղը, իսկ առաջնագծի խնդիրները մենք սպաներով ենք էլի կազմակերպում։ Ավելին, ոչ միայն զինվորներին էր փրկում, այլև վարորդներին, ինքնուրույն հասնելով ռազմաճակատի թեժ հատվածներ։ Ես իմ շոֆերին չէի թողնում, որ իմ հետ սկար, որովհետև ես էի վարում ու խոսքի նույն զորամասի կապետներ հետ սկալես կամ իմ դասակի հրանտարները։ Սա ՍՊԱ-ի հրամանատարի հայրական վարքագիծ էր, որի առաջին արձագանքը նկատեց հիվանդանոցում, իր ժամկետայինների ծնողներն էին եկել տեսակցելու։ Պատուանից նամ եմ, սաղ իմ զինվորներից ծնողներն են, եկել են ինձ տեսնելու ու հեն որ իմ ծնողներս, խոսքի իմ ծնողներից շնորհակալություն էին հատնում, որ իրանց զինվորները ողջ են էլի։ Պատերազմից 1 տարի է անցել, կապիտան Արշակյանը շարունակում է բուժումը, շարունակում է նաև ծառայությունը, ընդ որում իր պահանջով, խնդրանքով ու համառությամբ է մնացել զինված ուժերում և ամենը հանուն գաղափարի։ Ու պայքարում էի նրան, որ հանգարց դենց մի հատ պատ չլինի, որ այդ մասին հանգարց որ զորացրեն, քանի որ այս պատերազմից հետո փորձը շատ կարևոր է, որ մեր հետագա սերունդին փոխանցենք։ Ալբերտ Արշակյանն այսօր արդեն արձակուրդում է, օրինական ամուսիններ են դառնում։ Լուսինեն այլևս միայնակ չի զբոսնում, և այժմ ոչ թե լուրի է սպասում, այլ երկուսով ամփոփում են ամենածանր տարին և անդառնալի օրերը։ Ուղղակի պատերազմը սովորեցրեց վերագտնել ու վերագնահատել այն, ինչ ունենք, որովհետև եթե նախկինում վեճերից հետո մի քանի օր հնարավոր էր չխոսել, չզանգել, հիմա դա հնարավոր չի։ Ալբերտը սիրելիի աչքերում գրեթե չի փոխվել, հիմա գուցե ավելի դյուրագրգիր է, ավելի զգայուն, դժվար օրերն ու ընկերներին հիշեցնող մտքերով, սակայն նույն բարի և ժպտադեմ երիտասարդն է, հրամանատար Արշակյանը։ Իր մեջ չի փոխվել նույն ռոմանտիկան, որը իրեն շատ է բնորոշ, չի փոխվել լավատեսությունը։ Լավատեսությունը կրկնակի անգամ ավելի շատ է հիմա իր մեջ, քան նախկինում։ ՍՊԱ-ի կողակից լինելու ամբողջ բնութագիրն արդեն հայտնի է։ Լուսինեն հասցրեց իմանալ, ինչ է պատերազմն ու ով է պատերազմի հերոսը, իր հերոսը։ Լինել նման ՍՊԱ-ի կողքին, դա իրականում և առաքելություն է, և պատասխանատվություն, և հավատ, և պատիվ։ Պատերազմով անցած Արշակյանի երազանքն էր զինվորական դառնալ, նույնիսկ ծնողների կամքին հակառակ, որը կատարվեց, և հիմա նպատակն է պատրաստել բանակի գրագետ կապավորներ, որպեսի ռադիոկապը մշտապես լսելի դարձնի կարևորը, մարտական դիրքի զին ծառայողը հասանելի է և ստանում է հրամանը պաշտպանել իրեն վստահված բնագիծը։ Դավիթ Դավթյան, Սիփան Գյուլումյան, Հարութ Սաֆարյան, Զինուժ։ 44-օրյա պատերազմի օրերին Հայրենիքի պաշտպանության համար մղվող մարտերից անմասն չմնաց նաև Վաշտի հրամանատար կապիտան Մարգար Սարիբեկյանը։ Սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 25-ը կապիտան Սարիբեկյանը առաջնագիծը չի լքել և ոչ մի վարկյան, թեև ունեցել է բազմաթիվ բեկորային վնասվածքներ։ Նրա հրամանատարությամբ գործող ստորաբաժանումը ոչնչացրել է թշնամու մեծաթիվ զրահատեխնիկա ու մարդուր։ Կապիտան Սարիբեկյանը այժմ էլ շարունակում է ծառայությունը հայրենիքին նույն ոգով ու եռանդով, պատրաստ կատարելու առաջադրված ցանկացած խնդիր։ Առավոտ 6:40 նկատել եմ խումբը ոնց է իջնում դամբի վրից, հրաման եմ տվել, կրակ ենք բացել իրանց վրա, մոտիկացել ենք խմբին, կոտորել ենք խմբին։ Շատերը կհիշեն երիտասարդ այս զինվորականին պատերազմի ժամանակ տարածված տեսանյութից։ Ռեպորտաժը հեղինակավոր բրիտանական BBC-ն էր պատրաստել առաջնագծից։ Այն անմիջապես մեծ տարածում գտավ ամբողջ աշխարհում։ 200 հոգանոց խմբով հարձակվում էին մեր վրա, ոչնչացրել են հակառակորդին, նորից շարունակվել է հետակոծությունները։ Տեսանյութի հերոսն էլ Վաշտի հրամանատար Մարգար Սարիբեկյանն է։
Մարգար Սարիբեկյանը ծնվել է Արմավիրի մարզի Ծիածան համայնքում, մանկուց դաստիարակվել է հայրենասիրական ոգով, խորությամբ ուսումնասիրել հայոց պատմությունը։ Հավանաբար հենց դա է հիմնական պատճառը, վերհիշում է 25-ամյա երիտասարդը, որ դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Տիգրան մեծ ռազմամարզական վարժարան, ապա Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Սիրել եմ հենց փոքրուցել, որ մեծ հոպարիս տղաները ծառայում էին, այդ ենք զորամաս տեսնելու, տենց ոնց որ ուզենայի մնայի ընդեղ, տենց ծնվեց մեջս այդ գաղափարը, որ ես պիտի զինվորական դառնամ։ Եվ գաղափարը դարձավ իրականություն։ Մարգարը ռազմական համալսարանն ավարտելուց հետո մեկնեց Արցախ ծառայության, նախ որպես դասակի, ապա վաշտի հրամանատար։ Երիտասարդ զինվորականը հենց սկզբից է գիտակցել ընտրած մասնագիտության առաքելությունն ու պատասխանատվությունը։ Այս մասնագիտությունը ընտրելուց առաջինը պետք է համազգեստը սիրես։ Հայրենասեր լինելով մեկտեղ պետք է սիրես այս համազգեստը ու իմանաս, որ քո վրա մեծ պարտականություն է դրվելու, թե զինվորների դաստիարակության, թե իրենց մարտական պատրաստության, թե առասարակ երկրի սահմանի պաշտպանության գործում։ Երկրի սահմանները պաշտպանելու եւ միշտ կազմ ու պատրաստ սկզբունքով Մարգար Սարիբեկյանի վաշտը դիմավորեց սեպտեմբերի 27-ի առավոտը։ Կապիտան Սարիբեկյանն ասում է, արդեն նկատելի էր, թե որտեղից է թշնամին հարձակվելու զորամասի վրա։ Ուստի վերադասից ստանալով հրամանը, իր ստորաբաժանումով Մարգարը շարժվում է դեպի պաշտպանության իր բնագիծը։ Այդուման դեպի Խարամադորտի արդեն անցնեմ պաշտպանության, առաջ են դուխը ստացել եմ նրանից, որ իմ զինվորներից չի եղել մեկը, որ հետ նայի։ Բոլորը, թե սպաները, թե պայմանագրայիններ, թե զինվորներ, բոլորը միանգամից իմ հետ մտել են Խրամատ անցել պաշտպանության, դիմացս այդ պահին եղել է 5 տանկ, 1 MR պլյուս զորք։ Մեր զորամասի հրետանային միջոցների համախմբված արդյունքով կարացել ենք հենց առաջի օրը հարձակումը, կասեցնենք։ Հենց առաջին հաղթանակից հետո կապիտան Սարիբեկյանի ստորաբաժանումը ոգևորված շարունակում է մարտերը, ոչնչացնում թշնամու մեծաթիվ զրահատեխնիկա եւ մարդուր։ Եվ հաղթանակ հաղթանակի հետևից վաշտն ավելի է ոգևորվում, երբ նրանց են միանում կամավորականները։ Եղել են դեպքեր մի 4 անգամ հասցրել են ճեղքեն մեզ, մտնեն մեր մեջ ու 3-ից 4 մետր, 5 մետր, 10 մետր այդտենց մարդ տեղի ունենա, բայց ամենակարևորը այն աղը, որ այնտեղ իմ պապիկի տարիքի մարդիկ են եղել, բայց իմ խոսքը այնքան հստակ ա եղել, այնքան իրանց համար համոզիչ ա եղել, որ կասկածանքի չի դրվա, եթե ես ասել եմ կրակեք, կրակել են, ասել եմ կանգնեք, կանգնել են։ Շուրջ 20 օր թշնամին փորձել է ճեղքել Մարտակերտի պաշտպանությունը, սակայն ապարդյուն 11 լայնամասշտաբ հարձակում եւ բոլորը ձախողված։ Կապիտան Սարիբեկյանի ճշգրիտ հրամանների եւ նրա ստորաբաժանման գերազանց ռազմական հմտությունների շնորհիվ ադրբեջանական կողմը ամեն անգամ հետ է շպրտվում։ Օկտեմբերի 20-ից հասկացավ հակառակորդը, որ չի ստացվում այդ երկաթյա դարպասը կոտրել, որտեվ այդ հատվածից եթե ճեղքում իրանք կարանային անեին, մինիմում որ կարամ ասեմ, Մարտակերտ կորցնելու ենք մենք։ Մի փոքր ստորաբաժանումով, բայց մեծ խնդիր, դա չեմ կարա չնշեմ, մեր զորամասի աջակցությունը, թե հրետանային, թե հրամանատարության կողմից։ Մարգարը սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 25-ը առաջնագիծը չի լքել եւ ոչ մի վարկյան, թեև ունեցել է բազմաթիվ բեկորային վնասվածքներ։ Եվ միայն հայկական երագույնը Մարտակերտի մարտական դիրքում ամրացնելուց հետո հանգիստ խղճով իջել է դիրքերից։ Դրոշը մեր հանել ենք, որ պարտորեն կանգնացրել ենք, ու ոնց որ կհաղթեիր մեր թևը, մեր հատվածը տենց ա եղել, այն հատվածը, որ վստահված ա եղել ինձ, անառիկ մնացել ա։ Մարգար Սարիբեկյանն ու իր լեգենդար վաշտը իսկական ահուսարսափ են տարածել թշնամու շարքերում։ Պատերազմի օրերին կապիտան Սարիբեկյանին ադրբեջանական լրատվամիջոցները նույնիսկ փորձել են ներկայացնել որպես արաբ ահաբեկիչ։ Ռուսական Մուդաֆիə Նազirliyinin bir neçə gün öncə cəbhədən hazırladığı təbliğat videosundan screenshot-dur. Դիակները փոխանակելուց անձամբ իրանց գնդապետը այս արտահայտությունը ինձ փոխանցեց։ Այս հատվածի նման, եթե ամբողջ երկայնքով Ղարաբաղի լիներ, սենց չէր լինի կռիվը։ Զինվորներ եմ ունեցել, վիրավորվել են, իջել են հոսպիտալ, վերքը դեռ չսպիացած, մայրական խնամքից հրաժարվելով, ասել են, այդումեմ իմ հրամանատարի կողքը, այդումեմ իմ զինվոր ընկերների կողքը։ Կռվի ժամանակ են սենց ասած էլի թեշ հատ պարզնա, որ դա մեզ Թուրքիա գալիս, սենց խառը, շատ խառը վիճակ է,
Նամես վաշտի հրամանատան սինց երկելով, բարելով չէ։ Այսպես է կապիտան Սարիբեկյանը ոգևորել իր անձնակազմին, ասում են հաղթական վաշտի զինվորները։ Սառնասրտությամբ և հստակ հրամաններով է երիտասարդ զինվորականն առաջնորդել իր մարտիկներին։ Կրվի ընթացքում չի եղել այնպիսի հրաման, որ ինքը տված լինի տակ գլխով կոպիտ ասած։ Սառնասրտորեն ամեն հրամանը երկար մտածելով, ինձ թվում է իր հրամանների շնորհիվ, որ կոնկրետ այդ մեզ հատկացված տեղը, հատվածը մինչ վերջով է պատկանում մեզ։ Իր հայրենասիրությունը ամենամեծ բանը դա է։ Իր զինվորների հետ ինքը շփումը ես ընդեր նկատեցի, ես 90-ականների թվերի մասնակից եմ, բայց որ գնացել եմ, ասել եմ Արկա ջան, դու ստեի հրամանատարն ես, դու մին այ տարիքային հարաբերությունը ոնց ասես, այտենց լինելու եմ։ Ոնց հրամանատար էր, բոլորս մի մարդը պես աշխատում էինք այդ դիրքը պահելու մասին, ուրիշ բան չէր թողում, մտածեինք այդ պահին։ Ստորաբաժանման հաջողության և ճիշտ մարտավարության գրավականը մշտապես զինվորի հետ շփվելն է, նրան կրթելն ու պատրաստելը, ասում է կապիտան Սարիբեկյանը։ Իմ զինվորին ես ոգևորել եմ կրվից առաջ միշտ զորավարի խոսքերով, սպարապետի խոսքերով, իրանց համար հերոսները իրանք էին, մոնթեի խոսքերով, իրանք գիտեին մեր հերոսները ովքեր են, Բեկորի մասին գիտեին, Եղազնիկ Միքայելյանի մասին գիտեին։ Ողնավանն են։ Այդ ոնց է զինվորի հրամանատարին ճանապարհում ավելի առաջ։ Երկով ենք կռվել, ես երկել եմ բարձր մարտը վարելուց, որ զորքի դուխը հելնի։ Կռվի ժամանակ հրամանատարությունը փոխեց առյուծ էին ասում, առյուծներ իմ զորքին։ Հետո վաշտը սկսվավ, կոչվեց լեգենդար վաշտ։ Երիտասարդ զինվորականի ստորաբաժանման բոլոր մարտիկներն աժանացել են խրախուսանքի, 20 զինվոր պարգևատրվել է մարտական խաչ շքանշանով, մյուսներն էլ արիության համար և մարտական ծառայության մեդալներով, իսկ լեգենդար վաշտի հրամանատարը մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի աժանացել։ Ես համարում եմ լեգենդար վաշտ, որտև այդ ստորաբաժանման առաջ դրած խնդիրը ոչ թե կատարել են 5 պլյուսի, 10 պլյուսի, ամենայն դեպս հարյուրներով, մի քանի հարյուր դիակ տարել են իմ դեմից, ես դրանից եմ ոգևորվում, ես հպարտորեն ասում եմ ստորաբաժանման ու կոնկրետ 5-րդ պաշտպանականի կատարած խնդրի արդյունքն է, որ մարտակերտ գոյություն ունի, մարտակերտը մերն է եղել, մերն է։ Հրամանատարը ցավով է նշում, կորուստներ ունեցավ նաև իր վաշտում։ Մարտերի ընթացքում կորցրեցին երկու զինվորի՝ Կարեն Եսայանին և Արթուր Վերանյանին և ավագ լեյտենանտ Արամ Բեկնազարյանին։ Դիպուկարներին SZV-ի խնդիրը դրել, ամեն խփած թշնամու կրակածը պարկուճը ինձ ցույց տաս։ Էլ կարող է 10 րոպե, 15 րոպե մեկ ամեն դիպուկարը սենց բրիմը չավակած պարկուշները բերեր, ցույց տար, հանտար այսքան թուրք եմ խփել, կամ մենակ դիպուկարը չէ, ցանկացած զինատեսակ ռեալ օգտագործվել է, ու ամենակարևորը իմ մոտ կրակը չի կանգնել, չի լռել կրակը, ու այդ է արդյունքը, որ այդ հատվածը անառիկ է մնացել։ Կապիտան Սարիբեկյանն ասում է, շարունակելու է ծառայությունը հայրենիքին նույն ոգով ու եռանդով, խստապահանջությամբ ու պատասխանատվությամբ կատարելու է իր առջև դրված ցանկացած խնդիր։ Որտեղ էլ որ ծառայեմ, աշխատելու եմ այդ անձնակազմը հենց ավի պատրաստեմ, որ նույն լեգենդար վաշտ անվանումը իրանք խաղաղ պայմաններում էլ ունենան, պատրաստեմ այն ամենաթեժ տեղերում նորից իմ մարտը վարեմ, նորից իմ մարտական գործողությունները իրականացնեմ, ճիշտ ասված չան էլի պատերազմը լավ բան չի, բայց մենք դեռ ունենք գործանելու։ Զարուհի Ռշտունի, Հարութ Սաֆարյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում, բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին, մնացեք խաղաղությամբ։